Երբ խոսում ենք վարկան երաշխարությունների մասին, մենք այն հիմնական սահմանափակված էր լինում 5 միլիոն դրամի շրջանակներում։ Այժմ ավարտվել են բանակցային քննարկումները կամ բանակցությունները մասնավոր բանկերի հետ, որի շնորհիվ մենք բարձրացնում ենք այս շեմը դեպի 7 միլիոն, այսինքն սկսնակ ձեռնարկատերերը կարող են ունենալ 7 միլիոնի երաշխարություն ու ստանալ 7 միլիոն վարկ նույն 10%-ով, նույն 5 տարի մարման ժամկետով։ Սա բավականին մեծ ավելացում է ՓՄՁ-ների համար, նորաստեղծ ձեռնարկությունների համար, ինչը ևս արվել է իրենց բազմաթիվ խնդրանքներով և մեր վերլուծությունները, որ հասկացել ենք, որ այժմ հնարավորությունը պետք է մեծացնենք։ Սա այն հիմնական ուղղություններն են, որոնց շուրջ աշխատանքներ ենք տարել։ Իհարկե սրանով չի սահմանափակվում, բայց սրանք են հիմնականներն են և կայուններն են, որոնք անընդհատ գործելու են և անընդհատ մեծ քանակությամբ ՓՄՁ-ների կարող են սպասարկել։ Հիմա խոսենք նրա մասին, թե ինչ ենք նախատեսում անել առաջիկա 4 տարիների, 5 տարիների ընթացքում։ Թերևս երևի քննարկենք ռազմավարությունը, որը 2024 թվականների համար է մշակված։ Հիմնական նպատակը դա ՓՄՁ-ների մրցունակության բարձրացումն է, իրենց արտադրողականության բարձրացումն է։ Տեսեք, եթե մենք պարզապես ավելացնում ենք իրենց վաճառքները, եթե մենք պարզապես ավելացնում ենք ՓՄՁ-ների քանակը, դա դեռ չի նշանակում, որ իրենք կարող են մրցունակ լինել։ Մենք դա էլ ենք թիրախավորում, բայց միևնույն ժամանակ որակական աճ ենք փորձում տալ, որպեսզի արտադրողականությունը բարձրանալով նրանք դառնում են մրցունակին, չի նշանակում, որ ավելի արտադրող են, նշանակում է, որ միավոր ռեսուրսներից իրենք ստանում են շատ ավելի շատ արդյունք, հա։ Այս պարագայում մենք կկարողանանք նաև արտաքին շուկաներում մրցունակ լինել, նույնիսկ հաշվի չառնելով, որ լոգիստիկ ծախսերը շատ են և թանկ են, հետևաբար մենք պետք է էլ ավելի մրցունակ ու ավելի արտադրողական լինենք, որպեսզի այդ ծախսերը ծածկելով հանդերձ կարողանանք դեռ հետաքրքիր լինենք արտաքին շուկաներում։ Այս ուղղությամբ կա մոտավորապես 4 հենասյուն մեր ռազմավարության մեջ, որոնք իրականացնելով մենք փորձելու ենք հասնել այդ հիմնական թիրախին։ Առաջին հենասյունը դա ֆինանսական ռեսուրսների հասանելիության ավելացումն է, գաղտնիք չէ, որ մեր ՓՄՁ-ների համար դա բավական բարդ է այսօր, և հիմնական միջոցը, հա, հիմնական աղբյուրը ֆինանսավորման այսօր վարկային գործիքն է բանկերի միջոցով։ Այդ տեսանկյունից ունենք մի շարք միջոցառումներ, որոնց շուրջ ուզենանք խոսել, բայց ես երևի բոլոր հենասյունները նշեմ, հետո յուրաքանչյուր հենասյան մասին մանրամասն կխոսենք։ Հաջորդ հենասյունը դա ՓՄՁ սուբյեկտների կարողությունների ու ձեռնարկատիրական մշակույթի զարգացումն է։ Մենք հասկանում ենք, որ մենք ունենք բավական հետաքրքիր գաղափարներ, մենք ունենք աշխատունակ ժողովուրդ, հա, այդպես ասած, բայց ձեռնարկատիրությունը դա մի փոքր այլ մտածողություն է, մի փոքր այլ կարողությունների խումբ է, որը որ մենք փորձում ենք օգնել զարգացնել, և այդ ուղղությամբ բավական հետաքրքիր միջոցառումներ ունենք նախատեսված։ Ունենք ՓՄՁ սուբյեկտների համար շուկաների հասանելիության ապահովման հենասյուն։ Երբ ասում ենք շուկաների հասանելիություն, դա ոչ միայն արտաքին շուկաներն են, ոչ միայն արտահանումն է, այլ նաև ներքին շուկաների հասանելիություն, հա, ինչպես օրինակ ասացինք, որ ճամփեզրակայանը տեղական արտադրողների համար շուկա դուրս գալու տարբերակ է, երբ որ իրենք իրենց փոքրիկ խանութներում հարևաններին կամ համայնքի համար շատ հետաքրքիր պրոդուկտներ ունեն և որակյալ, բայց բնականաբար չունեն դեռ այն միջոցները, որպեսզի գան ամբողջ Հայաստան խանութներով դա տարածեն և հայտնի դարձնեն իրենց, ապա ճամփեզրակայանում մենք հատուկ իրենց համար հնարավորություն ենք ստեղծելու, որ տեսնեն մարդիկ, սիրեն և հետո պահանջեն ունենալ տարբեր հասանելի այլ խանութներում կամ այլ վայրերում։